Պարոն Բաբայան, ինչ սպասելիքներ ունեք այսօրվա Մի քիչ որ երկար պատասխանեմ կլինի։ Երկար պատասխանեք, նաև հաշվի առնելով ձեր գրառումը։ Տեսեք, մենք ունենք մի իրավիճակ, որ հանրային քրեական հետապնդում հարուցող դատախազը իր որոշման մեջ նկարագրել է մի գործողություն, որ իբր Արշակ Սրբազանը կատարել է այդ գործողությունը, որը թմրամիջոցների իրացման հետ ոչ մի առնչություն չունի։ Այսինքն այն ինչ որ գրել են գործողությունները, եթե օրինակ ենթադրենք դա իրականում տեղի ունեցած լիներ, ապա անգամ այդ պայմաններում հնարավոր չէր լինի Արշակ Սրբազանին մեղադրել այդ հոդվածով։ Սրանից հետո, սրանից բացի կալանքի միջնորդությունը զարթուղի ճանապարհներով գնում հասնում է մեր կողմից շատ հարգված, շատ օբյեկտիվ դատավոր Մասիս Մելքոնյանին։ Մասիս Մելքոնյանը այս հանգամանքներում, երբ հիմնավոր կասկածը բացակայում է իմ նշված հանգամանքներից էլ իմ նշած հիմնավորումներով, այնուամենայնիվ կիրառում է 2 ամսյա կալանք։ 2 ամիսն անցնելուց հետո Շենգավիթի դատարանը հերթապահ էր, երբ որ արդեն կալանքի երկարացման միջնորդություն պիտի ներկայացվեր։ Միջնորդությունը ներկայացվում է Շենգավիթի դատարանին տեղեկություններով, այդ միջնորդությունը կրկին զարթուղի ճանապարհներով գնում հասնում է Մասիվի դատարան, հույս ունենալով, որ կհանդիպի մեր կողմից շատ սիրելի, շատ հարգված, շատ օբյեկտիվ դատավոր Մասիս Մելքոնյանին։ Բայց բախտները չի բերում, որովհետև Մասիս Մելքոնյանը պարզվում է Հայաստանում չի, այլ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դրանից հետո այս միջնորդությունը նույն զարթուղի ճանապարհներով պտտվում է, պտտվում է, գալիս է հասնում է կենտրոնի դատարան։ Կրկին մեր կողմից շատ ավելի սիրելի, շատ ավելի հարգված մեկ այլ դատավոր, կարող եք ասելու, Կարեն Ֆարխոյանին։ Եվ մենք հավատում ենք, որ Կարեն Ֆարխոյանը կիրականացնի արդարադատություն և Արշակ Սրբազանն ազատ կարձակվի։ Պարոն Բաբայան, մակագրությունը Հավատացիք, չէ՞։ Ձեռքով է եղել Ֆարխոյանը։ Այո, ձեռքով է։ Դե Իրենք հատուկ ընտրել են, հա։ Եթե չեմ սխալվում, 10, չէ, 21 թվականին կամ 20 թվականին, եթե չեմ սխալվում, էլ այս իշխանությունը փոփոխություն մտցրեց դատական օրենսգրքում, մասնավորապես, որ կալանքների միջնորդությունների քննող դատավորներին նշանակվի ձեռքով և ոչ թե էլեկտրոնային համակարգով, բայց միևնույն է, այդ դեպքում էլ կա առանձին կարգավորում, որ նման դեպքում ընդհանրապես պիտի այբբենական կարգով ընտրվի և ոչ թե կամայական ու մուզի, բայց Եթե մտավախություն ունեն, որ եթե իրենց սրտի դատավորները չլինեն, այլ որոշումներ կլինեն, դրա համար էլ Ես վստահ եմ դրանում։ Ես վստահ եմ, դուք կարող եք հիշել որևէ քաղաքական ենթատեքստ ունեցող գործ, որը օրինակ մակագրված լինի քիչ թե շատ օբյեկտիվության համբավ ունեցող դատավորի։ Չի եղել նման դեպք, երբեք չի եղել։ Եթե եղած է լինի, վստահաբար օբյեկտիվ է եղել այդ որոշումները։ Պարոն Բաբայան, իսկ այս գործով ուղիղ ցուցմունք եղել է, թե չի եղել ձեր Դե հիշում եք, որ նախաքննության գաղտնիությունից ելնելով չեմ կարող շատ փակագծեր բացել, բայց կասեմ, որ ոչ, որևէ ուղիղ ցուցմունք չկա։ Պարոն Բաբայան, իսկ այդ իրեղեն ապացույցը, որ կորել է ինչ-որ թիմի Ես անկեղծ ասած չունեմ տենց տեղեկություն, բայց այսօր խոստանում եմ քննիչին կհարցնեմ դատական նիստի ժամանակ։ Չգիտեմ կպատասխանի թե չէ, բայց ես կհարցնեմ։ Եթե ասեց, ինչ պատասխանեց, կգամ կասեմ։ Որոշակի ազդեցություն անշուշտ կունենա, բայց ասել, թե այդ գործ էլ գոյություն չունի, այնքան էլ ճիշտ չի լինի։ Հաշվի առնելով նախորդ նիստը, որը կալանքի նիստ է եղել, հա, կալանավորումից առաջ եկել էր դատարան։ Այս դեպքում ևս ենթադրում եմ, որ նույն հիմնավորումներով են լինելու։ Եթե այո, խնդրում եմ, ասեք, դրան որոնք են հիմնավորումները և կարծեմ 4 ռիսկ կա, չէ՞, դրանցից Երեքից մեկը ռիսկ, ո՞րն է այդ ռիսկը, խոչընդոտել է։ Նախաքննությանը խոչընդոտել։ Ինչպես պետք է խոչընդոտել Սրբազանը։ Ասում են հեղինակություն ունեցող անձը կարող է խոչընդոտել, թե ինչին պիտի խոչընդոտի, չգիտեմ։ Ոչ մի կերպ, ուղղակի գրել են գրելու համար։ Ինչ նախաքննական աշխատանքներ են Դե տարվում ես չեմ հիմա։ կարող ասել։ Նախ չգիտեմ, որ իմանամ էլ իրավունք չունեմ ասելու։ Պարոն Բաբայան, դուք այսօր միջնորդելու եք կալանքից բացի այլընտրանքային ինչ խափանամիջոց, օրինակ, տնային կալանքը դիտարկվում է։ Հա, ընդհանրապես այս դեպքում պիտի որևէ խափանման միջոցի մասին խոսք չլինի, բայց մեր իրականության մեջ, այո, միջնորդել ենք բոլոր հնարավոր այլընտրանքային խափանման միջոցները, այդ թվում դրանց համակցությունը, միայն թե բանտային կալանք չլինի, բայց հույս ունենք շատ մեծ, որ հավատում եք, չէ՞ էլի։ Բան էլ չի փոխվելու, նույնն ալնելու, ինչ որ եղել է, որովհետև պատմեցի ինչի, էլի։